Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Միջադեպի մասին տեղեկացել եմ Ռոման Երիցյանից, փաստաբանից։ Առաջին իսկ օրվանից փորձել ենք տեղեկատվական մակարդակով մաքսիմալ շատ մարդկանց տեղյակ պահել, որովհետև սա առաջի դեպք չէ, սա հերթական դեպքերի շարանն է, երբ որ ոստիկանական ուժերը իրենց ցույց են տալիս ամենաթողության դիրքերից։ Այսօր էլ կարծում եմ, որ առանձնահատուկ ուրիշ այդպես որոշում չի լինելու։ Խնդիր է դրված մաքսիմալ ժամանակ ձգել, որպեսզի հանրային ուշադրությունը ժամանակի ընթացքում պակասի եւ իրենք էլ իրենց այդպես այն ինչ չի սպանում ավելի ուժեղ է դարձնում եւ հիմա իրենք այդ տրամաբանության մեջ են։ Ամեն անգամ մենք ականատես ենք լինելու հերթական ոստիկանական բեսպրեդելի, որից հետո էլի ամեն ինչ փակվելու է։ Շատ են խոսում, ասում են նախկինում էսպես, նախկինում այնպես, բայց ես համենայն դեպս այսպիսի այս մակարդակով, որ բոլոր ամեն ինչ ակնհայտ է, մարդիկ խոսում են, ցուցմունք կա տրված եւ բոլորը թեմայի մեջ են եւ որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվում, այսպիսի իրավիճակ ես դեռ չեմ տեսել։ Թեկուզ են նույն իրավապաշտպանները, որոնք որ ժամանակին, երբ որ մեկի այդպես մատը փուշ էր ընկնում, այդպիսի բարձրացնում էին ինչ որ ձայն էին բարձրացնում, հիմա այդ նույն իրավապաշտպանների, քաղաքացիական հասարակության ձայնը էլի չի լսվում։ Չգիտեմ, պետք է իրենցից հարցնել, ինչպես ստացվեց, որ այդպես որոշակիորեն իրավիճակ փոխվեց եւ հիմա ամեն անգամ ինչ-որ իրադարձություններ են տեղի ունենում, որից հետո էլի համապատասխան արձագանք չկա։ Պարոն Աղաբեկյան, նշեցիք իրավապաշտպաններին, բայց կան նաև կոնկրետ շրջանակներ, մերձիշխանական այսօր, որոնք նախկինում դարձյալ շատ ակտիվ էին, ցանկացած փոքր-ինչ ոչ իրավաչափ գործողության մասին հանրությանը տեղեկացնում էին, ակցիաներ էին իրականացնում, այսօր լռում են եւ ոչ միայն լռում են, նույնիսկ այնպիսի գրառումներ են կատարում, որոնք տարանջատում են մտցնում Արցախ-Հայաստան միասնության մեջ, օրինակ ասում են Արցախցի հանցավոր, Արցախցի էլ չէ, Ղարաբաղցի հանցախմբերը գործի են դրել նոր մեթոդներ, այստեղ, չգիտեմ, աժոտաժ առաջացնելու համար, այսպիսի մոտեցումներին, հայտարարություններին ինչպես եք վերաբերում եւ արդյոք սա հենց հրահանգով է արվում իշխանությունների կողմից։ Իմ կարծիքով այո, հրահանգով է արվում, որովհետեւ անգամ եթե նայում ես այդ քարոզչական ալիքներին, այն մարդկանց, ովքեր այդ հռետորաբանություն տանում են, իրենք այդպես երկու ուղղություն ունեն։ Այդ մարդիկ պաշտպանում են իշխանական քարոզչությունը եւ նարատիվներն են տանում, եւ դրա հետ մեկտեղ հակաարցախյան քարոզչություն են անում, որովհետեւ իրենց իշխանության հենասյուների մեջ է հենց մտնում դա։ Երեք հիմնական ուղղություն ունեն, ասում են, որ վայ նախկինները գալու են, երկրորդը արցախցիները այստեղ ինչ որ գործընթացներ են իրականացնում, երրորդն էլ ամեն ինչ ինչ որ կա, Ռուսաստանն է մեղավոր։ Սա իրենց իշխանության հենասյուներն են եւ դրա համար էլ որևէ կերպ չեն հրաժարվելու դրանից։ Ավելին նախադեպ էր եղել, երբ որ ես հասարակական կազմակերպության միջոցով դիմել եմ դիտորդ մարմնին, կոնկրետ Խոսնակ լրատվականի մասով, որը առավոտից իրիկուն իշխանության պրոպագանդա էր անում եւ հստակ հակաարցախյան քարոզչությամբ էր զբաղված։ Փորձագիտական եզրակացությունը եղել է, որ այդ մարդիկ կոնկրետ դրանով զբաղված են։ Հստակ կա լրագրող, որը որ այդ միկրոֆոնը բռնած մոտենում է մարդկանց հարցեր, բայց որևէ մեկին ոչ մի պատասխանատվություն չի ենթարկվել։ Ավելին կա ուժային նույն կառույցներ, նույն ազգային անվտանգություն, ոստիկանություն։ Եթե դու իշխանական գծի մեջ ես, ինչ ուզում ես արա, ոչ մի խնդիր չունես, այդպես դրանից ելնելով էլ հենց երևում է այդ ամենաթողությունը, որ կա, չգիտեմ, Ռոման Բաղդասարյան կլինի կամ դրա նման մի ուրիշ քարոզիչներ կլինեն, այդ մարդիկ այդպես ինչ որ թաքնված մի տեղ չեն, բոլորն էլ հստակ են, հստակ հակաարցախյան քարոզչություն են տանում, որը որ նախադեպ կա, երբ որ այդ ԿՎՆ-ի մասնակիցը ինչ որ արտահայտություն էր արել, դրա համար մարդուն, Արմեն Գրիգորյան, այդ մարդուն փաստացի սպանեցին, բայց այդ մնացածները, որոնք որ, չգիտեմ, հստակ ներազգային ատելություն են տարածում, իրենք ոչ մի խնդիր չունեն։ Իրենք շարունակ, ավելին, ես վստահ եմ, որ իրենք անգամ այդ իրենց հենց այդ նարատիվների միջոցով սնվում են։